Տեղեկացնեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանական օրենքի եզրափակիչ դրույթի համաձայն, քանի որ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը հաղորդություն տալու հարցին վերաբերող 103-րդ հոդվածը դեռ ուժի մեջ չի մտել, այս հարցի քննարկման ժամանակ հիմ պետք է հանդիսանա 2002 թվականի ազգային ժողովի կանոնակարգ օրենքը, որին մենք բոլորս ծանոթ ենք։ Հարգելի պատգամավորներ, նորից հայտարարում եմ, որ քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրին հավանություն տալու մասին հարցը։ Կառավարության ծրագիրը ներկայացնելու համար ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարեն Կարապետյանին։ Խնդրեմ, պարոն վարչապետ։ Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, տիկնայք և պարոնայք, այսօր ձեզ ենք ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը 2017-22 թվականների համար։ Մենք քաջատեղյակ ենք այն սպասելիքներից, որ մեր հասարակությունը ունի կառավարությունից և մեր գործողություններում հաշվի ենք առնում այդ ակնկալիքները։ Վերջին 9 ամիսների աշխատանքի հիման վրա հստակ պատկերացնում ենք մեր ներկան, գիտենք ինչ խնդիրներ և հնարավորություններ ունենք։ Ունենք նաև ապագայի հստակ տեսլական, գիտենք ինչ ենք պետք փոխել և ինչպես, և սկսել ենք դա իրագործել։ Յուրաքանչյուր ոլորտում բարձրաձայնում ենք խնդիրները, հստակորեն շարադրում ենք մեր լուծումները և ներկայացնում ենք առարկայական բարեփոխումների ծրագիր։ Հարգելի գործընկերներ, Հայաստանը գտնվում է բարդ աշխարհաքաղաքական միջավայրում։ Մեր սահմանների մոտ 83%-ը փակ է և միայն 17%-ն է բաց։ Մեր տարածաշրջանում կան հակասող շահերով բազմաթիվ ուժեղ խաղացողներ։ Կախվածություն ունենք միջազգային ֆինանսական շուկաների ցնցումներից, խոշոր երկրներում տեղ ունեցող քաղաքական և տնտեսական իրադարձություններից։ Մեր իրականությունը դեռ երկար է լինելու այսպիսին։ Ունենք նաև ներքին խնդիրներ, որոնց բոլորս քաջատեղյակ ենք։ Ես այս ամենը թվարկում եմ ոչ թե բոլորի սուսալքելու, այլ միայն հավաստիացնելու, որ մենք հստակ պատկերացնում ենք իրականությունը։ Այս ծրագիրը կյանքի որակ փոխող ծրագիր է, դեպի ավելի բարեկեցիկ, ավելի ուժեղ, ավելի անվտանգ միջավայր։ Աշխարհում կան երկրներ, որոնք գտնվել են ավելի վատ ստարտային պայմաններում։ Նրանք սակայն կարողացել են իրենց գործին ամենօրյա նվիրվածությամբ, օր ու գիշեր աշխատելով, զրկանքներ կրելով, բռնած գործի նկատմամբ հավատով հասնել զարգացման բարձր մակարդակի։ Ուզում եմ ռեալիստ լինենք և հստակ պատկերացնենք, որ սա հեշտ ճանապարհ չի լինելու։ Մեր երկիրը շեն ու բարեկեցիկ դարձնելու բանալին մեր ձեռքում է։ Մենք կհաջողենք, եթե շարունակաբար զարգանանք, կրթվենք, բարձրացնենք մեր աշխատանքի որակը և արդյունավետությունը և անմնացորդ նվիրվենք մեր գործին։ Ակնհայտ է, որ մեր բոլոր հայրենակիցների համար Հայաստանը կլինի ստեղծագործելու և արարելու հենարան միայն այն դեպքում, երբ Հայաստանում առկա լինի արդյունավետ մրցակցային միջավայր։ Ավելի քան 7 միլիոն հայեր ապրում են Հայաստանից դուրս և սփռված են ամբողջ աշխարհում։ Մեր նպատակն է կյանքի կոչել սփյուռքահայության և հայրենիքի առավել ամուր կապի ստեղծման բանաձևը։ Հայաստանը և սփյուռքը մեկ ամբողջի երկու մասն են, միմյանց հետ կապված պատմության մեկ շղթայով, մեկ ճակատագրով, հայրենիքի ապագայի վերաբերյալ անհանգստությամբ։ Մենք պատասխանատվություն ունենք միմյանց նկատմամբ, որը մեզ համուզում է միավորել ուժերը, բազմապատկել հնարավորությունները ու շտկել մեր կեցվածքը աշխարհի նկատմամբ։ Մենք պետք է միջավայր ստեղծենք, որպեսզի սփյուռքի մեր հայրենակիցները,
գործարարները, կառավարիչները, գիտության եւ մշակութային գործիչները, ոլորտի միջազգային ճանաչում ունացող հայրենակիցները մասնակից դառնան երկրում ընթացող բարեփոխումներին։ Առաջի հերթին կառավարման նոր մշակույթ բերելու։ Սփյուռքի մեր լավագույն մասնագետների գիտելիքներն ու ներուժը մեր համազգային նպատակներին ծառայեցնելու համար։ Հարգելի գործընկերներ, մենք պետք է փորձենք օգտագործել մեր մշակույթը աշխարհին ներկայանալու եւ աշխարհը մեզ համար բացահայտելու գործում։ Մշակույթը հզոր զենք է, երբեմն ավելի ուժեղ, քան բուն զենքը։ Այն կարող է մարդկանց միավորել եւ ճանաչելի դարձնել միմյանց։ Մենք ունենք շատ հարուստ մշակույթ, որը դարերի միջով բերել ենք մեզ հետ։ Մենք անկողծելոն կարծում ենք, որ ամբողջ աշխարհը դրա մասին գիտի եւ անկեղծորեն զարմանում ենք, երբ հայտարարում ենք կամ հայտնաբերում ենք, որ դա այդպես չէ։ Սակայն մենք մեզ պետք է հարց տանք, իսկ մենք ինքներս ինչ ենք անում, որպեսզի աշխարհին ճանաչելի դարձնենք մեր մշակույթը։ Ինչքանով ենք մենք ինքներս ծանոթ մեր սեփական մշակույթին։ Մեծ աշխատանք ունենք այստեղ կատարելու։ Միաժամանակ պետք է բաց լինենք աշխարհի այլ մշակույթների ընդունելու, ճանաչելու, հասկանալու, լավը քաղելու եւ կրթվելու համար։ Հարգելի գործընկերներ, այլ ճանապարհ չունենք, քան պոպուլիզմից եւ կարծրատիպերից հրաժարվելը։ Պետք է բարձրացնենք հանդուրժողականությունը, դադարենք ուղղակի քննադատողի եւ դիտորդի կեցվածքը ընդունել եւ աշխատենք ռոպե առաջ իրագործել մեր երկրի անհրաժեշտ ծրագիրը։ Ներդրողը մեկ օրում արդյունք չի տալի, գյուղացին մեկ օրում արտահանող ֆերմեր չի դառնում, կառավարիչը մեկ օրում ավելի էֆեկտիվ չի դառնում։ Թե ինչքանով արագ կհասնենք մեր նախանշած արդյունքներին, կախված է մեր աշխատանքի որակից եւ հասարակության արձագանքից։ Այս խոսքերը ասելով ուզում եմ ճիշտ հասկացված լինել, մենք չենք խուսափում պատասխանատվությունից։ Ներկայացվող ծրագիրը արտացոլում է Հայաստանի Հանրապետական կուսակցության եւ մեր կոալիցիոն գործընկերը հայ հեղափոխական դաշնակցության պատկերացումները եւ տեսլականը մեր երկրի, մեր պետության զարգացման վերաբերյալ առաջի 5 տարիների համար։ Միաժամանակ այն ապահովում է հիմքեր երկրի երկարաժամկետ կայուն զարգացման համար։ Ամբողջական ծրագիրը կազմում է մոտ 125 էջ եւ մանրամասը ներկայացնում է մեր տրամաբանությունը, գործողությունները եւ անելիքները։ Ծրագրի նախապատրաստման ընթացքում բազմաթիվ հանդիպումներ եւ քննարկումներ ենք ունեցել։ Խորհրդակցել ենք ոլորտային մասնագետների հետ, ունեցել ենք ներքին բուռն բանավեճեր եւ եկել ենք այն արդյունքին, ինչ այսօր ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Այս ծրագրի հիմքում գրված է անվտանգ, արդար, անկախ եւ խելացի Հայաստան ունենալու տեսլականը։ Հարգելի գործընկերներ, մեր զարգացումը անհնար է առանց մեր երկրի եւ մեր քաղաքացիների անվտանգությունը ապահովելու։ Սա մեր երկրի գոյության խնդիրն է։ Տարածաշրջանային անկայունությունը եւ անորոշության մարտահրավերները սպառնում են մեր ազգային անվտանգության ու Արցախի անկախությանը։ Արցախը մեզ տվել է ազատություն եւ անկախության բերկրանք։ Ցույց է տվել, որ մենք ուժեղ ենք եւ ամուր կանգնած հողին։ Այսօր ազատ, անկախ, հաղթանակած պետություն ենք։ Կանգնած ենք Արցախի թիկունքին, երաշխավորելով Արցախի ինքնորոշման եւ ազատ ապրելու իրավունքը, եւ պատրաստ ենք ամեն պահի հակահարված տալ մեր Արցախի, մեր սահմանների, մեր արժեքների եւ ազատ ապրելակերպի նկատմամբ ցանկացած ոտնձգության։ Հետևաբար մենք պետք է շարունակենք զարգացնել մեր ռազմական կարողությունները, մեր բանակի եւ զինվորի մարտունակությունը։ Միևնույն ժամանակ պետք է բարձրակարգ դիվանագիտություն իրականացնենք, ամրապնդելով մեր հարաբերությունները բարեկամ պետությունների հետ։ Պետք է ճկուն նպատակային աշխատանք իրականացնենք երկկողմանի եւ բազմակողմ մակարդակներում, ավելացնելով մեր բարեկամ երկրների շարքը։ Հարգելի գործընկերներ, մեր երկրում բարեկեցիկ եւ բարենպաստ միջավայր ստեղծելու գործում կառավարությունը ստանձնում է բարձրացնել եւ ամառապնդել արդարության եւ վստահության մթնոլորտը։ Առանց դրա անհնար է լինելու ապահովել երկրի զարգացումը եւ մեր քաղաքացիների բարեկեցությունը։
Նախաձեռնել ենք հանրային կառավարման ոլորտի բարեփոխումներ, նպատակ ունենալով բարելավել որոշումների կայացման մեխանիզմները, զարգացնել մեր կառավարման կարողություններն ու մոտեցումները, դրանք դարձնելով ավելի արդյունավետ, մարդակենտրոն, թափանցիկ և ներառական։ Բարձրացնում ենք այդ մարմինների և ինստիտուտների հաշվետվողականությունը հանրության առջև։ Կառավարությունը ձեռնարկելու է համալիր միջոցառումներ դատական համակարգի անկախության և անաչառության միջոցով արդյունավետ և կանխատեսելի արդարադատություն ապահովելու համար։ Պետք է ձգտենք այն իրավիճակին, որ դատական համակարգի միջոցով խնդիրներին տրվի արդար, անաչառ և ոչ ժամանակատար լուծում։ Այդ նպատակով մինչև 2017 թվականի ավարտը լրամշակելու ենք և ձեր քննարկման ենք ներկայացնելու նոր դատական օրենսգիրքը, որը ի թիվս այլոց սահմանելու է դատարանների և դատավորների ներքին անկախության ապահովման նոր մեխանիզմներ։ Դատական գործընթացներում էլեկտրոնային ձևաչափերի կիրառման շնորհիվ նվազեցնելու է հայեցողականությունն ու ժամկետները։ Վերանայելու է դատական քննության ընթացակարգը, ներդնելով դատական գործերի կառավարման ժամանակակից գործիքներ և այլն։ Առանձին ուշադրություն ենք դարձնելու սնանկության օրենսդրությանը, նպատակ ունենալով փոխել առկա պրակտիկան և ներդնել օրենսդրական խթաններ սնանկության վարույթում կազմակերպությունների առողջացումը որպես գերակայություն սահմանելու համար։ Հարգելի գործընկերներ, մենք որդեգրել ենք անհանդուրժողականություն կոռուպցիայի նկատմամբ, աշխատում ենք պետական ծառայողի կերպարի վրա։ Այս առումով մենք արդեն իսկ իրականացրել ենք մի շարք կարևոր քայլեր, մասնավորապես ձևավորում ենք հակակոռուպցիոն միասնական մարմին, քրեականացրել ենք ապօրինի հարստացումը, ներդրում ենք ազդարարների համակարգը։ 2017 թվականը մեզ համար լինելու է կառավարման համակարգի բարեփոխումների առանցքային տարի, պայմանավորված սահմանադրության պահանջով և ախտորոշման արդյունքներով։ Մի քանի օրինակ պետական կառավարման համակարգի օպտիմալիզման ուղղությամբ կատարված աշխատանքներից։ Մշակվել և ընդունվել են մի շարք սահմանադրական օրենքների նախագծեր սահմանադրության փոփոխությունների պահանջով։ Պետական ծառայությունների մատուցման հարցում հնարավորինս անցնում ենք մեկ պատուհան համակարգին, որպեսզի մեր քաղաքացիները մի պետական մարմնից մյուսը չվազեն, մեծ ու փոքր չինովնիկի կամքից կախում չունենան։ Պետության կողմից մատուցվող 140 ծառայություններից կեսին ավելին արդեն իսկ մատուցվում են նաև մասնավորի կողմից։ Կատարվել է պետական համակարգի օպտիմալացում, որի արդյունքում խնայվել են միջոցներ։ Վերանայվել է կոմերցիոն ներուժ ունեցող ծրագրերը վարկային ռեսուրսների հաշվին իրականացնելու գաղափարախոսությունը, նմանատիպ ծրագրերում կարևորելով մասնավորի հնարավոր ներգրավումը։ Կատարվում է տնտեսական զարգացման և ներդրումների և գյուղատնտեսության նախարարության պիլոտային գործնական վերլուծություն նախարարությունների գործունեության արդյունավետության և բարձրացման համար։ Առաջարկվող ծրագրով մենք շարունակելու ենք նախաձեռնած աշխատանքները։ Կշարունակենք խորհրդարանական համակարգում պետական կառավարման արդյունավետությունը, հանրության առջև իշխանության հաշվետվողականությունը, իրավունքի գերակայություն ապահովող օրենսդրական հիմքերի ստեղծումը։ Նախաձեռնող թվայնացման ռազմավարության շրջանակներում ավելացնելու են քաղաքացիներին և բիզնեսին մատուցվող էլեկտրոնային ծառայությունների քանակը։ Իրականացնելու են քաղաքացիական ծառայության ոլորտի ռեֆորմ։ Հարգելի գործընկերներ, մեր ապագան կառուցելու, մեր անվտանգությունը ապահովելու համար մեզ պետք է ունենալ զարգացած տնտեսություն։ Տնտեսական զարգացում իր հետ բերելու է նոր աշխատատեղ, որն էլ մեր քաղաքացիներին ապահովել է երկարաժամկետ և կայուն եկամուտ, կրթություն ստանալու, տուն կառուցելու, ընտանիք կազմելու, հանգստանալու և ամենակարևորը մեր երեխաների ապագան կերտելու հնարավորություն։ Առաջիկա 5 տարիների ընթացքում Հայաստանի տնտեսական աճը հիմնված կլինի տնտեսության ներքին ռեսուրսների արդյունավետ և խելացի օգտագործման և արտաքին աշխարհում մրցունակության բարձրացման վրա։ Արդյունքում պետք է ապահովենք ապրանքների և ծառայությունների արտահաման ծավալների աստիճանական ավելացում, արտահանում հնա հարաբերությունը հասնելով 40-ից 45%։ Կառավարությունը աշխատում է այս ուղղությամբ։
Օրենսդրությամբ 22 անգամ կրճատվել են փոքր եւ ոչ ռիսկային համարվող արտահանող ընկերությունների ավելացված արժեքի հարկի գերավճարի վերադարձման ժամկետները, դրանք գործող 90 օրվա փոխարեն դարձնելով 4 օր։ Էապես պարզեցրել ենք սեզոնային մրգերի արտահանման վարչարարությունը։ Ինտենսիվ բանակցությունների արդյունքում ավելացրել ենք հայկական գյուղարտադրանքի արտահանումը եւ վաճառքը Ռուսաստանի Դաշնության 3 խոշորագույն ցանցերում։ Թեթև արդյունաբերությունում ապահովում ենք պատվերներով տեղական արտադրողներին, որոնք նույնիսկ երբեմն հրաժարվում են պատվերներից հզորությունների պակասի պատճառով։ Այժմ աշխատում ենք ոլորտի կարողությունների մեծացման եւ արտադրանքը արտասահմանյան ցանցեր հասցնելու ուղղությամբ։ Պետք է արձանագրեմ, որ 2017 թվականի առաջին ամսվա արդյունքները համեմատած 2016 թվականի նույն ժամանակաշրջանի նկատմամբ վկայում են այն մասին, որ մենք ճիշտ ուղու վրա ենք, քանի որ արձանագրել ենք արտահանման մոտ 21% աճ, հիմնականում մշակող արդյունաբերության հաշվին։ Աշխատանքները ընթանում են նաև հիմա։ Պարզեցնելու ենք ծագման երկրի հավաստագրերի տրամադրման եւ երկակի նշանակության ապրանքների արտահանման ընթացակարգերը։ Ներգնելու ենք Եվրոպական միության GSP+ արտոնյալ առևտրային ռեժիմի շրջանակներում ապրանքների ծագման ինքնահավաստագրման նոր էլեկտրոնային համակարգ։ Թիրախային շուկաներում հայկական ապրանքների արտահանման զարգացման նպատակով իրականացնելու ենք արտահանող եւ ներմուծող ընկերությունների համագործակցության ձևավորում։ Հայաստանում ստեղծելու ենք այնպիսի գործարար միջավայր, որտեղ գործարարն իրեն հարմարավետ զգա։ Ներկայացնեմ այդ ուղղությամբ արդեն իսկ իրականացված մի քանի միջոցառումներ։ Հարկային եւ մաքսային վարչարարությամբ խթանել ենք ազատ մրցակցությունը։ Ներկայացրել ենք օրենսդրական փոփոխությունների փաթեթ գործունեության 14 տեսակներով զբաղվելու համար լիցենզիայի պահանջը փոխարինելով ծանուցմամբ։ Նախարարություններում ներդնում ենք թեժ գծեր, որոնք հնարավորություն են ձեռնում մեր քաղաքացիներին եւ գործարարներին ստանալ տեղեկություններ, տալ առաջարկություններ եւ հնչեցնել իրենց դժգոհություններն ու բողոքները։ Աստիճանաբար վերացնում ենք մաքսային սահմանի ավելացված արժեքի հարկի կիրառումը ներմուծվող արտադրական նշանակության սարքավորումների եւ հումքի համար։ Պարզեցրել ենք ներմուծման ընթացակարգերը, ավելացնելով գործարքի գնի մեթոդով մաքսային արժեքի որոշման դեպքերը։ Ծրագրով գործարար միջավայրի բարելավման ուղղությամբ իրականացնելու ենք համալիր միջոցառումներ Հայաստանը համաշխարհային բանկի Doing Business զեկույցում 20 լավագույն երկրների շարքում ընդգրկելու համար։ Այդ նպատակով միայն այս տարի իրականացնելու ենք 49 միջոցառում եւ գործընթացը լինելու է շարունակական։ Առաջիկայում իրականացվելիք աշխատանքներից են կկրճատվեն էլեկտրականության միացման ժամկետներն ու գործընթացները։ Թիրախային համայնքներում կկիրառվի քաղաքաշինական թույլտվությունների տրամադրման էլեկտրոնային համակարգը։ Իրավաբանական անձանց պետական գրանցման գործընթացը ամբողջությամբ հնարավոր կլինի իրականացնել էլեկտրոնային եղանակով եւ կներդրվի էլեկտրոնային բիզնես ռեգիստրի համակարգ։ Կներդրվի շրջանառության հարկի հաշվարկման ինքնաշխատ համակարգ։ Կներդնենք բիզնես օմբուդսմենի ինստիտուտը։ Հարգելի գործընկերներ, կառավարության ծրագրի առանցքային թիրախներն են։ Զարգացած երկրների նկատմամբ տնտեսական աճի առաջանցիկ տեմպերի ապահովում միջին հաշվով հնայի շուրջ 5% չափով։ Ինչպես ասացի, արտահանման աճի տեմպերի ապահովում ապրանքների եւ ծառայությունների արտահանման մասնաբաժինը հնայում հասնելով 40-45%։ Աղքատության կրճատման ապահովում իջեցնելով այն 12%-ային կետով։ Երկրի մրցունակության չնվազման պայմաններում անվանական նվազագույն աշխատավարձի 25%-ի աճի ապահովում։ Հարկային եւ մաքսային վարչարարության շնորհիվ առաջիկա 5 տարիների ընթացքում հարկային եկամուտների եւ հնա հարաբերակցության 2.5%-ային կետի աճի ապահովում։ Հարցումները վկայում են, որ հարկային եւ մաքսային ոլորտներում նվազել են ստուգումների քանակը եւ փող շորթելու դեպքերը։ Մաքսիմալ պարզեցնում ենք համակարգը բարեխիղճ գործարարների համար եւ նույնքան դժվարացնում ենք անբարեխիղճ հարկատուների համար։ Հայտարարել ենք եւ նախապատրաստում ենք այս ոլորտի երկրորդ սննդի բարեփոխումները, որի ընթացքում
Հարկային հսկողության գործընթացը կազմակերպելու այնպես, որ ապահովի հարկային մարմնի կողմից իրականացվող ստուգումների քանակի եւ հարկ վճարողների թվականակի հարաբերակցության հետևողական կրճատում։ Կներդրվի մաքսային հսկողության կապույտ ուղի ընդհացակարգը, սահմանային հսկողությունը աստիճանական տեղափոխելով հետբաստողային փուլ։ Կատարել է գործվելու է մաքսային հսկողության համակարգը, ապահովելով մաքսային ձևակերպումների վրա ծախսվող ժամանակի կրճատում։ Գործարկվելու է կամերալ ուսումնասիրությունների իրականացման էլեկտրոնային համակարգ։ Տնտեսական ակտիվության ավելացման և հարկային կարգապահության ավելացման շնորհիվ հարկային եկամուտները այս տարի աճել են շուրջ 8.4%-ով, ինչը մեզ հնարավորություն տվեց ստեղծել հավելյալ միջոցներ։ Այդ հավելյալ միջոցների հաշվին ապրիլին մի շարք կարևորագույն ծրագրերի ուղղությամբ բյուջետային ծախսերը ավելացրեցին 57 միլիարդ դրամով։ Սա աննախադեպ երևույթ է և բյուջետային ծախսերը ավելացնում են տարվա 4-րդ ամսին։ Ու չնայած նրան, որ դեռևս քարոզարշավի ընթացքում մենք հասկանում ենք, որ ի վիճակի ենք լինելու դա անել, մենք դա արեցինք ընտրություններից հետո միայն, որպեսզի որևէցե մեկը մեզ չկասկածի պոպուլիզմի մեջ։ Հարգելի գործընկերներ, բարենպաստ գործարար միջավայրի ստեղծումը իր հետ բերում է ներդրումների աճ։ Ներդրումների ներգրավման գործընթացը երկարատև և մանրակրկիտ աշխատանք է։ Այն ենթադրում է մանրամասն նախապատրաստական աշխատանք, հետազոտություն և բանակցություններ։ Ներդրումային քաղաքականությունը իրականացնելու ենք 3 հիմնական ուղղություններով։ Ներդրողների պաշտպանության և երաշխիքների տրամադրման ինստիտուտների ամրապնդում, ընդհանուր ներդրումային միջավայրի բարելավման քաղաքականությանը զուգահեռ ոլորտների և ներդրողների հետ թիրախավորված անհատական աշխատանք, ստեղծարար և ինովացիոն տեխնոլոգիական զարգացման խթանում բոլոր ոլորտներում, երկրի մրցակցային դիրքերը ապահովելու, արտաքին շուկաներում հաջողելու համար մենք պետք է զարգանանք առաջանցիկ տեմպերով, զարգանանք տեխնոլոգիական և ինովացիոն լուծումներին և որդեգրենք խելացիի գաղափարը։ Կառավարությունը վերանայում է երկրում գործող կրթական համակարգը բոլոր մակարդակներում, մեր քաղաքացու համար հնարավորություն ստեղծելով ստանալ այն գիտելիքները, ունակությունները ու հմտությունները, որոնք կենսական նշանակություն կունենան հաջորդ տասնամյակներում։ Դպրոցը պետք է կարողանա փոխանցել աշակերտին մարդկային արժեքները, հայրենասիրություն և արժանապատվություն, դաստիարակել իսկական մարդու, մեր արժեքների, ավանդույթների և կերպարի հպարտ կրողի, ով նաև բաց է գլոբալ աշխարհի հետ ազատ և անկաշկանդ շփվելու։ Այս ամենի իրականացման հիմնասյուներից կարևորագույնը ուսուցիչն է։ Կառավարությունը մինչև 2017 թվականի ավարտը ներդնելու է ուսուցիչների աշխատանքի խրախուսման նոր մեխանիզմներ։ 2018 թվականից կներդնենք նոր սերնդի դասագրքերի ստեղծման չափանիշներ և գործիքակազմ։ Մեզ ոգևորում են հայկական կրթական մրտքի արձանագրած հաջողությունները։ Համաձայն ֆրանսիական «We Demand» ամսագրի, անցած տարի Թումո կենտրոնը ճանաչվել է աշխարհի լավագույն ինովացիոն դպրոցը։ Ուրեմն կարող ենք, ունենք բարձր նպատակներ իրագործելու այդ ներուժը։ Հայաստանի տնտեսությունը պետք է զարգանա շնորհիվ ժամանակակից, գլոբալ առումով մրցունակ, բարձր որակավորում ունեցող, մոտիվացված աշխատուժի, որոնց հիմքը պետք է դրվի հենց դպրոցից։ 2018 թվականին արդիականացնելու ենք հանրակրթական ծրագրերը, մասնավորապես ուշադրության կենտրոնում են լինելու մաթեմատիկայի, բնական գիտությունների, տեղեկատվական տեխնոլոգիաների, բիզնեսի, օտար լեզուների դասաժամերը և ուսուցման հայեցակարգային մոտեցումները։ 2022 թվականին կավարտենք բուհերում ծրագրային հավատարմագրման գործընթացը։ Գործընթացի արդյունքում մեր ուսանողները, նրանց ծնողները գործատուն կկարողանան համուզված լինել, որ տվյալ բուհից դուրս եկող մասնագետների որակը համապատասխանում է այսօրվա պահանջներին։
2018-22 թվականների ընթացքում իրականացնել ենք նաև գիտության ոլորտում կադրերի վերաինտեգրման ծրագիր։ Միջազգային բարձրագույն գիտահետազոտական ինստիտուտներում ունենալով բազմաթիվ հայրենակիցներ, մենք չենք կարող մեզ շռայլություն թույլ տալ և չներգրավել նրանց մեր երկրի զարգացման պրոցեսում։ Հարգելի գործընկերներ, մրցունակ և նորարար տնտեսություն ունենալու համար կառավարությունը մշակելու և կյանքի է կոչելու Հայաստանի թվային օրակարգը, որը հիմք կհանդիսանա մեր տնտեսության տրանսֆորմացիայի և հետագա զարգացման համար։ 21-րդ դարում առանց դինամիկ թվայնացման, առանց միջավայրին անընդհատ խելացի կերպով ադապտացվելու, հնարավոր չի ժամանակին համընթաց քայլել։ Թվային օրակարգը կանդրադառնա մեր երկրի բոլոր ոլորտներին, պետական համակարգին, ենթակառուցվածքներին, տնտեսությանը, կրթությանը, գիտությանը, առողջապահությանը։ Թվայնացումը ինքնանպատակ չէ, այն նորագույն տեխնոլոգիաների խելացի օգտագործումն է, որի արդյունքում պետք է բարձրանա մեր կառավարման որակը։ Թվայնացումը կյանքի թելադրանք է, հրամայական։ Թվային օրակարգում նոր տեխնոլոգիաների այնպիսի օգտագործումն է, որի արդյունքում, օրինակ, բժիշկին հասանելի է ձեր բժշկական ինֆորմացիան, որը ծրված է բազմաթիվ բուժ հիմնարկներով, որտեղ դուք եղել եք տարիների ընթացքում։ Թվայնացումը թույլ է տալիս համադրել համայնքների բազմաթիվ չափանիշներով։ Արդեն իսկ նման վերլուծություններ անում ենք, և չեք պատկերացնի, թե ինչ հստակ երևում է, որ ինստիտուտներն են աշխատում, որտեղ է անհրաժեշտ խթանում, իսկ որտեղ վիրահատական միջամտություն։ Թվային առևտուրը պատշաճ փաստաթղթերի առկայության դեպքում արտահանողին հնարավորություն է տալիս խուսափել անհարգի ձգձգումներից ոչ միայն այստեղ, այլև արտահանման շուկաներում։ Հարգելի գործընկերներ, անդրադարձ կատարելով մեր նախկին ծրագրին, ուզում եմ ֆիքսել, որ մինչ այժմ իրականացնել ենք այն ամենը, ինչ նախատեսել ենք։ Այսօր ունենք դրական միտումներ 2017 թվականի հունվար-մայիս ժամանակահատվածում նախորդ նույն ժամանակաշրջանի նկատմամբ։ Արձանագրել ենք տնտեսական ակտիվության 64% աճ։ Արդյունաբերական արտադրանքի ծավալը աճել է 14.4%-ով։ Առևտրի շրջանառությունը 12.8%-ով։ Ծառայությունների ծավալը առանց առևտրի 11%-ով։ Արտահանումը աճել է 21%-ով։ Ներմուծումը 24.4%, որի կառուցվածքում մեծ աճ է ապահովել հիմնականում ներդրումային նպատակներին ծառայող մեքենասարքավորումների ներմուծումը։ Մայիսի թվերը չունենք, ապրիլի նկատմամբ մոտ 11%-ով աճ ենք։ Հաշվառվող անհատ ձեռնարկատերերի թիվը աճել է 8%-ով։ Իսկ առևտրային կազմակերպությունների պետական գրանցման աճը կազմում է 13%։ Ունենք նկատելի աճ օդանավակայանների ուղևորափոխադրման ծավալի մեջ 31%, օդային բեռնափոխադրումների մեջ 81.5%, թռիչքների մեջ մոտ 24%։ Հարգելի գործընկերներ, բերեմ ևս մի քանի օրինակներ տարբեր ոլորտներից նախատեսվող աշխատանքներից։ Մենք ունենք մեծ հավակնություններ էներգետիկ ոլորտում։ Նպատակ ունենք ոչ միայն վերազինելու ամբողջ էներգետիկ ենթակառուցվածքը, այլև դառնալու ակտիվ և առանցքային տարածաշրջանային խաղացող։ Կառավարությունը իրականացնելու է էներգետիկ շուկայի բարեփոխումների ծրագիր, որոնք մեծապես կնպաստեն վերականգնվող էներգետիկ հզորությունների ստեղծմանը, համակարգի արդյունավետության և անվտանգության բարձրացմանը և էլեկտրաէներգիայի միշտ սահմանային առևտրի ծավալների կտրուկ ավելացմանը։ Արդյունքում կունենանք ժամանակակից, արդյունավետ, արտահանող և մրցունակ էներգետիկ համակարգ։ Միաժամանակ էներգետիկ ծառայությունները ավելի որակյալ ենք դարձնելու։ Այս ոլորտի գլխավոր նպատակներից է էներգետիկ շուկայի ազատականացումը։ Արդիականացնում ենք նաև մեր ջրային տնտեսությունը։ Ջրակորուստները առաջիկա 5 տարիների համար կկրճատվեն 12-13% չափով։ Կիրականացվեն միջոցառումներ սպասարկման տարածքից դուրս մնացած 560 բնակավայրերի ջրամատակարման և ջրահեռացման ծառայությունների մատուցման համար։ Որոքման ոլորտում մինչև 2019 թվականի ավարտը կապահովենք մեխանիկական որոքման համակարգերը ինքնաուս համակարգով։
Վերանայել ենք մեր գյուղատնտեսության զարգացման հայեցակարգը։ Աշխատելու ենք շեշտը դնելով արդյունավետության բարձրացման, ժամանակակից տեխնոլոգիաների ներմուծման և ժամանակակից ֆերմերային տնտեսությունների զարգացման վրա։ Դիտարկելու ենք մարզի կամ տարածքի ընդհանուր թվային պատկերը։ Առաջարկություններ ենք անելու տվյալ տարածքում մշակաբույսերի տեսականու, ոռոգման, պարարտանյութերի, տեխնոլոգիաների առաջադեմ և արդյունավետ տեսակների վերաբերյալ։ Ֆինանսապես աջակցելու ենք այդ առաջարկությունները կիրառողներին։ Ներմուծում ենք կաթիլային ոռոգման ինտենսիվ այգիների կոնցեպցիաները։ Մշակել ենք գյուղացուն գյուղտեխնիկայի մատչելիության բարձրացման նոր մեխանիզմներ։ Իրականացնում ենք գյուղացիական լիզինգի սուբսիդավորման գործընթացը։ Փոքր տնտեսություն ունեցող գյուղացու համար ապահովել ենք հնարավորություն սահմանափակ միջոցներով կենսունակ ծրագրի իրականացնելու համար։ Մեզ համար կարևոր է գյուղատնտեսությամբ զբաղվողի որպես ինքնուրույն տնտեսվարողի խավի մասնագիտական աճն ու ընդլայնումը։ Նրանց համար տնտեսական հնարավորություններն ու բարձրորակ կենցաղ ապահովելու համար մեծ ուշադրություն ենք դարձնելու ճանապարհների հասանելիության և որակի երկարաժամկետ կառավարման խնդիրներին։ 2022 թվականին իրականացնելու ենք ՀՀ-մայքերի միջ պետական նշանակության ավտոճանապարհների կամ մարզկենտրոնին կապող առնվազն 1 լավ կամ բավարար վիճակում գտնվող ճանապարհով ապահովումը։ 2022 թվականին ապահովելու ենք ՀՀ բոլոր համայնքների ավտոմոբիլային ուղևափոխադրումների հասանելիությունը։ 2018 թվականին ներդնելու ենք ակտիվների կառավարման միասնական համակարգ, այդ թվում ճանապարհների երկարաժամկետ սպասարկման և շահագործման պայմանագրերի միջոցով։ Իրականացնելու ենք միասնական ուղևափոխադրումների երթուղային ցանցի ստեղծում, մասնավոր օպերատորների, մասնավոր ներդրումների ներգրավման, ինչպես նաև էլեկտրոնային կառավարման և միասնական տոմսի համակարգի ներդրումը։ Սոցիալական ապահովության ոլորտում մեր քայլերը ուղղված են ելնելու սոցիալական բարեկեցության և սոցիալական պաշտպանվածության հաստատմանը։ Երեխաների պաշտպանության ոլորտի բարեփոխումների հիմքում մենք դնում ենք յուրաքանչյուր երեխա պետք է մեծանա ընտանիքում։ Սկզբունքը՝ բարեփոխելով խնամատարության ընթացակարգը, ապահովելու ենք երեխաների խնամքը ընտանեկան պայմաններում՝ իր բնական սոցիալական միջավայրում։ Սոցիալական պաշտպանության ոլորտում վարվող քաղաքական առաջնահերթություններից է լինելու իրականացվող ծրագրերի և մատուցող ծառայությունների հասցեականության բարձրացումը, որը իրականացնելու ենք նաև էլեկտրոնային սոցիալական ծառայություններ միասնական տեղեկատվական համակարգի միջոցով։ Օգնության կարիք ունեցող քաղաքացին պետք է համոզված լինի, որ պետությունը կանգնած է իր թիկունքում։ Սոցիալական խնդիրների արագ լուծում տալու նպատակով ստեղծելու ենք սոցիալական շտաբ օգնության հարթակ, որը հնարավորություն կտա արագ արձագանքել ամենահրատապ սոցիալական կարիքներին։ Մեր երկրի զարգացման կարևոր նախապայմաններից մեկն է մեր քաղաքացիների առողջությունը և առողջ ապրելակերպը։ Մենք հասկանում ենք, որ առողջությունը ոչ միայն հիվանդությունների բացակայությունն է, այլ նաև հոգեկան, ֆիզիկական, սոցիալական բարեկեցությունը։ Առողջապահության ոլորտում կվերանայվեն պետական պատվեր իրականացնող բժշկական հաստատությունների ընտրության չափանիշները, պետ պատվեր իրականացնող խոշոր բժշկական հաստատությունների համար կներդրվի պարտադիր տարեկան արտաքին աուդիտի անցկացման պահանջը և կոմերցիոն մուտքերի թափանցիկ ֆիքսումը։ Կմշակվի մարզային բժշկական հաստատությունները նեղ մասնագետներով ապահովելու ծրագիրը, իսկ 2018-2022 թվականների ընթացքում կներդրվի հաճախորդների կողմից բժիշկների գնահատման, բողոք պահանջների գրանցման, լաբորատոր հետազոտությունների համակարգը։ Արդեն իսկ մեծացրել ենք դեֆիցիտ ունեցող առողջապահական ծրագրերի, ինչպես նաև անհետաձգելի համարվող ծառայությունների ֆինանսավորումը։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրի շրջանակներում իրականացնում ենք մարզային բժշկական կենտրոնների վերակառուցում և բժշկական սարքավորումներով հագեցման աշխատանքներ։ Կկանոնակարգենք պայքարը կեղծ դեղձերի շրջանառության դեմ։ Կքրեականացնենք կեղծ բժշկական նշանակության արտադրությունը, կեղծ դեղերի շրջանառությունը։
Իրականացնենք միջազգային կլինիկական ուղեցույցերի եւ ռացիենտի վարման գործելակարգերի ներդրումը։ Այս քայլով կստանդարտացնենք բժիշկների գործողությունները տարբեր հիվանդությունների դեպքում եւ պաշտպանենք մեր քաղաքացիների հնարավոր ավելորդ հետազոտություններից եւ սխալ բուժումներից։ Ուզում եմ անդրադառնալ նաեւ զբոսաշրջության զարգացմանը։ Պետք է աշխատենք Հայաստանը ճանաչելի դարձնել աշխարհին եւ ցույց տանք այն լավագույնը, որ մենք կարող ենք առաջարկել զբոսաշրջիկին։ Անցած ամիսների ընթացքում իրականացնել ենք բազմաթիվ քայլեր մեր երկրի այցելուների թիվը ավելացնելու ուղղությամբ։ Վերագործարկել ենք Գյումրի օդանավակայանը, որտեղից թռիչքները իրականացում առաջին բյուջետային ավիաընկերությունը եւ որտեղ բազավորվել է հայկական ավիաընկերությունը։ Մի շարք ավիաընկերություններ մուտք են գործել հայաստանյան շուկան, ավելացել են մի շարք նոր ուղղություններ, ավելացել է գրեթե բոլոր ավիաընկերությունների թռիչքների հաճախականությունը դեպի Երևան։ Իրականացրել ենք դեպի Հայաստան մուտքի վիզայի վերացում կամ զյուրացում 8 երկրների քաղաքացիների համար եւ այս գործընթացը լինելու է շարունակական։ 2017 թվականին շուրջ 30%-ով աճել է Հայաստանի Հանրապետության ընդհանուր այցելությունների թիվը։ Ապագային միտված կառավարությունը նպատակդում է 2017-22 թվականներին իրականացվելի քայլերի միջոցառումների արդյունքում տարեկան զբոսաշրջանային այցելությունների թիվը հասնել առնվազն 3 միլիոնի։ Ձմեռային հանգիստ աշխուժացնելու համար տարբեր ծրագրեր են իրականացնելու Ծաղկաձորում, Ջերմուկում։ Սևանալճի ափամերձ հատվածը վերափոխելով ապահովել ենք հանգստի նոր որակ։ Աշխատելու ենք այլ քաղաքներից դեպի Հայաստան ուղիղ չվերթների քանակը եւ աշխարհագրությունը ավելացնելու ուղղությամբ։ Հարգելի գործընկերներ, այսօր չեմ անդրադառնա բոլոր ոլորտներին, սակայն ասեմ, որ ծրագիրը մանրամասն ներկայացնում է կառավարության մոտեցումները եւ քայլերը, եւ բոլոր ոլորտներում ունենք համակարգային լուծումներ, որոնք ապահովելու են տվյալ ոլորտի կայուն եւ հիմնովին զարգացումը, մեր միջավայրը դարձնելու հասկանալի եւ կանխատեսելի։ Այս տեմպերը եւ աշխատավոճը պահելով այս տարի ունենալու ենք տնտեսության ստաբիլացում եւ անցում ենք կատարելու երկարաժամկետ եւ կայուն զարգացման, արդյունքում փոխելով մեր քաղաքացու կյանքի որակը։ Հարգելի գործընկերներ, այսօր ձեզ հետ կիսեցի մեր տրամաբանությունը եւ փիլիսոփայությունը։ Ես նորից ուզում եմ կրկնել հայտնի մի միտք. Ոչ մեկ մեր փոխարեն չի ապրի մեր կյանքը, ոչ մեկ մեր տեղը չի անի մեր գործը։ Մենք մեր հույսը միայն մեզ վրա պետք է դնենք։ Մենք միասին պետք է կառուցենք մեր երազանքի երկիրը՝ անվտանգ, արդար, անկախ եւ խելացի, եւ այն դարձնենք իրականություն։ Մենք դա կարող ենք եւ մենք դա կանենք միասին։ Պետք է օր ու գիշեր նվիրված աշխատենք։ Վստահ եմ, որ այս ճանապարհով մենք կհասնենք մեր երազանքի Հայաստանին։ Շնորհակալություն։